Բժշկական էթիկայի մասին ավելի շատ է խոսվում, բժշկական էթիկան, եթե չեմ սխալվում, պարտադիր պիտի լինի այն դասընթացը, որ իրենց շարունակական մասնագիտական զարգացման շրջանակներում բոլոր բժիշկները պիտի այդ դասընթացը անպայման անցնեն, բայց ի հավելումն պետք է հենց մանկաբարձական, ինձ թվում է, բռնության շեշտադրմամբ կամ գաղտնիության շեշտադրմամբ նաև դասընթացներ ներառվեն, որտեղ շատ դեպքերում, եթե մարդը չի ճանաչում դա որպես բռնություն, ինքը դա չի էլ կանխարգելի։ Որոշ բժիշկներ, ինչպես տեսանք մեր փորձից համատեղ, այդ թվում ձեր հյուրը, շատ լավ է տեղյակ են, բայց որոշ բժիշկներ ուղղակի չեն ուզում ընդունել, որ կա մանկաբարձական բռնություն, կամ այն միջամտությունները, որ արվում են ծննդաբերության պահին, դա բռնություն է։ Դա ըստ իրենց ուղղակի մանկաբարձական իրավիճակից ելնելով բժշկական միջամտության անհրաժեշտություն է։